Ինքս բաղվել ավտոների ներկրման Հայաստանի Հանրապետություն գողացված։ 2011-ին գողացե վերել էր, իրան գցե տարել էր։ Ես ժամանակ, ասենք ժամանակագրական տարբերակ, որպեսզի հարցական բացել, 2009 թվականի ես աշխատում եմ Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազությունում։ Դատախազությունի համար նստած էր, եկավ ասեց, որ մեր մարտավորն է կերաբերել, ասում չէ, չեմ ուզում։ Եկավ ինքը իմ մոտ, խնդրեց աղաչեց իրան ավտոն գցե տարել էին, ինչ որ գողացել էին ձևից, ասեց մարդ ա վերել ծիծաղանը, ասեց դիտեք կայինի, Երևանցի կերկել են վրես սեն ծնես բանման, որ բան չանեն։ Պայմանավոր բան ինքը իրացեց, դրան գնացին ասեց, ոգե մի դինքի ներասոր արդու։ Ես ձեր ազգային ժողով ֆրակցիայի միսա պիտի շուտ հասնեմ։ Շուտ է ճան։ Ժամը 10-ի պայմանավորվում են, որ հանդիպում են 10-ի յոթ ավտոմեքենան, նայում են, գալիս է այդ նույն Արմեն Գայտանն ու Հանդանով ազգավորությունը, օրինակ եթե մենք Արտաշատի Շամեն գյուղից դուրս են գալիս, որ այդտեղ Բուկվանը մի 30-40 մետր չեն շարժվում, զանգ եկա հեռախոսին, հեռախոսով խոսում է ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ստեփանյանի հետ, հետևից է տեսա հարված, օրինակ ասում ես ինչ արա, ես ինչ ենք ապրեցիս, ես չէ պատկերացնում, որ ընդա դուխ ունեն այն տարվայի դարձյալներ, որ կարող են ձի հարվածի։ Ես էլ ինձ գնացի։ Հա, գնացի, վերջը գնացուց կտամ։ Վերջը երկրորդ ու դարը, երկրորդ ու դարը պատկեր շուրը գայլանը դա մեզ հետ մի շփտած է, որովհետև ես մեզ բան դերանի բան չէ, փաստաբանն եմ ասում։ Ես դուք դա շատ եմ ասում, որ դա դա չի։ Չնայի շատ դեռ մարա ուստի Վերջում Եվրոպա հայտարարել է ծածկել հետև ծածկել հետև բռնել։ Ինչու են ավտոմեքենայից հաճույքը գրծիցս Էլունը չռալով լիզինի չանելով հարվածում է, դեզ հարվածելը չէ, դեզ ինքը չարդնա տաղաչկա դու հարվածել, բայց վկաներ որ ասում է հարվածելա կապել եմ ավտոյին, հետը մեկել են ես ոչ մի բան չեմ հիշում։ Ուզում եմ ինձ ավտոմասը փած դիներ։ Վարորդս վարորդից գորում է, ասում է գրծից խփի սապկածը փազնել։ Այլ արդեն ուրիշ բան չկա անելու, այլ մեծ շարում է ուրիշ դարձնում, գործերը մեն մեծ չեմ անում, ինչ անեմ, վերջը մի բա իմ ձեռքից առանձնացած, ինձ ես ասես դեպոր եկավ, ասես քեզ պիտի խփեմ։ Օրինակ մի հատ օտերագեց, ուզում ես ձեռք անել։ Մի բա անդարձավ, անցա մի 30 վայրկյան, 25 վայրկյան, նորից փորձեց, նորից օտերագեց։ Երրորդ անգամ ասես դեպոր եկավ, քեզ պիտի սատկացնեմ, ձեռը ուզում ես գցել, օրինակ ձեռը ձեռք վեգալի մի հատ օտերագի, զուշովական ու երկրորդը գլխի խփածել, ապսուրդ որ գլխի չեն խփել, սատկածն է, խփել է կարոջ իրավության մեկ է կբելա ոտի ու թերի։ Ու այդ ժամանակ եկել է հոսպիտալ աշխատակիցները, զենքը նասկի թայու մեջի տոնիկը հանելա, ծերից բռնել է հազարը միլիցայի աշխատակիցներին, եթե չեմ սխալվում, կամ քրեականի պետներ կամ մի պետն է, ու դրանց հետո գալիս են եսին դատախազության աշխատակիցները, ովքեր թե ինչ։ Ես եմ մեր դեպքը։ Հատու գրճական ծառայությունը, որ ինքը իրա պաշտպանի եւ քննիչներին հետ ներկայացավ հայտարարություն արել, այդ հայտարարության հետ մեկտեղ դու դարիչում ինչ ունեք ասելու, որ իրա երեխան ինձանից է։ Մտածես, որ կնոջը դու կերակցել ես։ Այո, ապուշիա։ Ես այդ մարդուն փող եմ բարի։ Գնացինք Եսմինացին, ելքա ավտո կար, տուրիստներ նա փողարեն են բարի։ Ո՞վ, ուղացած ավտոներ մեկան ի՞նչ են կար։ Դիցի 30-ը գողացած վեցին այդ մեկը չէր։ Հարց, հարց է կոնկրետ։ Բայց հարցը ինձ պիտի դա ասալեն, ինձ ինչ գիտի։ Ես ինչ գիտի, 10,000 դոլարը բաժնի դու կողեք։ Ես դա որպես է ավտո։ Ուրիշ դա։ Ես դա։
Ես պատեսում եմ բայց